Հիստ բարությունները շատ մեծ են, քանի որ մենք ուսումնասիրում ենք այնպիսի ուղղություններ, որոնք տեղեկատվական տեխնոլոգիաների դարաշրջանում շատ ակտուալ են։ Մագիստրոսական ծրագիրը հաջողված է, պատճառը կանգնում էր նրանում, որ դասախոսները բավականին համոտ էին, քանզի աշխատում էին հենց պրակտիկ ոլորտում, և մեզ հիմնականում ցանկացած դաս, ցանկացած օրինակ տրամադրում էին հենց կոնկրետ բանկի օրինակով, և մեզ համար որպես մագիստրատուրայի ուսանողներ և պրակտիկ ոլորտում աշխատողներ հենց ամենակարևորը դա էր։ Մագիստրատուրայի ուսանողներից գրեթե բոլորը աշխատում են ու համալսարանում էլ գործում է 3-րդ հերթի սկզբունքը, այսինքն ժամը 6-ից են սկսվում դասերը, ինձ թվում է բավականին լավ հնարավորություն է ուսանողների համար։ Կիրառական վիճակագրություն և տվյալների գիտություն մագիստրոսական ծրագիրը ինձ հնարավորություն տվեց բարելավել գիտելիքներս վիճակագրության ոլորտում, ձեռք բերել գիտություններ, որոնք կարող եմ օգտագործել աշխատանքում,